Հունիսի 1-ը ողջ աշխարհում նշվում է որպես երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օր։ Թե որքանով են պաշտպանվում Լոռու մարզի երեխաների իրավունքները, ինչքանով են ծնողներն ու ընտանիքները փորձում չխախտել ու չոտնահարել իրենց զավակների իրավունքները, մարզում ու մարզկենտրոնում դժվարանում են ասել անգամ ոլորտի պատասխանատուները, որովհետև համապարփակ հսկողություն բոլոր ընտանիքներում գրեթե հնարավոր չէ։ Համապատասխան կառույցների ներկայացուցիչները փաստում են, իրենք փորձում են արձագանքել բոլոր ահազանգերին ու դիմումներին։ Ամենամեծ խնդիրները, որոնք երեխաների հետ կապված հանդիպում են մեր առօրյա կյանքում, հիմնականում պայմանավորված են անջատ ապրող ծնողների հետ երեխաների բնակության վայրի որոշման կամ տեսակության կարգերի սահմանման հետ։ Շատ ունենք նաև կրթության իրավունքի խախտման դեպքեր, որոնք պայմանավորված են հիմնականում պարտադիր ուսուցումից դուրս մնալու։ Լեմուրացիկության, գիտեք, ունենք այս պահին հաշվառված 2 դեպք, ինտենսիվ աշխատանք է իրականացում ոստիկանության և համայնքի հետ։ Առանց ծնողական խնամքի մնացած երեխաների արդեն իսկ խախտված իրավունքների վերականգնման, նրանց հասարակության մեջ նորից ինտեգրելու և բարոյահոգեբանական վիճակը վերականգնելու ուղղությամբ հետագա բոլոր քայլերով զբաղվում է արդեն Վանաձորի մանկատունը։ Այստեղ ապրող երեխաների պատմությունները տարբեր են, ճակատագրերը ևս։ Մանկատան տնորեն Մարինե Դավթյանի խոսքերով ոչ մի երեխայի պատմություն նման չէ մյուսին, բայց մանկատան դռնից ներս մտած ցանկացած երեխայի իրավունք ոտնահարված է։ Նրանցից յուրաքանչյուրն իր կիսադատար կենսագրությունն ունի ու անորոշ ներկան։ Այստեղի երեխաներից գրեթե բոլորը ֆիզիկական, հոգեբանական ու բարոյական բռնության անմիջական կրողն են եղել, խախտվել են բոլորի իրավունքները։ Նույն պատմությունով երեխա չկա, նույն կենսագրությունով երեխա չկա։ Մի բան կարող եմ միայն ասել, որ երեխաների գրեթե բոլորի իրավունքները խաթարված են, քանզի նրանք այսօր հաստատություն ունեն, սակայն մենք հնարավորինս անում ենք ամեն ինչ, որպեսզի երեխաները իրենց չզգան ընտանիքից դուրս, զգան այդ մայրական ջերմությունը, այն հարաբերությունը, որը որ տիրում է ընտանիքում։ Նախորդ տարին Մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության վարչության համար դիմումների, ահազանգերի ու կատարած աշխատանքի առումով լարված տարի է եղել։ Կառույցն ամենամիս ավելի քան 15 ահազանգ է ուսումնասիրում։ Դրանց արդյունքում հայտնաբերված առանց պատշաճ խնամքի մնացած, պարտադիր ուսուցումից դուրս մնացած ու բռնության ենթարկված, խախտված իրավունքներով երեխաները քիչ թիվ չեն կազմում։ Հունիսմեկյան տոնական միջոցառումներն ու տոնակատարությունները երեխաների զվարճանքի լիարժեք չափաբաժինն ապահովում են, սակայն նրանց իրավունքների պաշտպանության առումով աշխատանքը կախված է մեզանից յուրաքանչյուրից։ Շուշանա Գրիգորյան, Էդվարդ Արզումանյան, Վանաձոր հեռուստաընկերություն, Լուրեր։